Մարտի 18-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը միջեկեղեցական այցով մեկնեց Ֆինլանդիա, երկրի ուղղափառ եւ ավետարանական լյութերական եկեղեցիների առաջնորդների հրավերով։ Ավետարանական լյութերական եկեղեցու համայնքը ամենամեծն է Ֆինլանդիայում։ Ֆիների մոտ 80% այդ եկեղեցու հետևորդ է։ Հայոց հայրապետին դիմավորեց Ֆինլանդիայի ավետարանական լյութերական եկեղեցու առաջնորդ արքեպիսկոպոս Կարի Մյակինենը։ Նա ողջունեց հայոց կաթողիկոսին ֆիննական հողի վրա, ջերմությամբ հիշեց իր այցելությունը Հայաստան վեհապար հոր հրավերով, միրոնարնությանը մասնակցելու առիթով։ Այցի շրջանակում վեհապար հայրապետը առաջին հերթին հանդիպում ունեցավ Ֆինլանդիայի հայոց համայնքի հետ։ Հանդիպմանը ներկա էր նաև Շվեդիայում և Ֆինլանդիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Արտակ Ապիտոնյանը։ Վեհապար հայրապետին բարի գալեստյան խոսք ուղեց կենտրոնական Եվրոպայի և Սկանդինավյան երկրների հայրապետական պատվիրակ Տիրան Վարդապետ Պետրոսյանը։ Նա ներկայացրեց այն դրական տեղաշարժերն ու զարգացումները, որ տեղի են ունեցել Ֆինլանդիայի հայերի կյանքում վերջին տարիներին։ Հելսինկիում և շրջակա փոքրիկ քաղաքներում մի քանի 100 հայեր են ապրում, որոնք եկել են Հայաստանից, Քուվեյթից, Սիրիայից, Իրաքից և Թուրքիայից։ Ամենայն հայոց կաթողիկոսը ուրախություն հայտնեց հայ համայնքի հետ հանդիպման համար։ Նա օրհնեց ներկաներին և պահպանիչ աղոթք կարդաց։ Ֆինլանդիայի հայկական համայնքի հետ նա հանդիպելու առիթ ունեցել է 2004 թվականին, իր առաջին այցի ժամանակ։ Վեհապար հայրապետը հատկապես գնահատեց Ֆինլանդիայի հայ համայնքի կազմակերպվածության և համախմբման ոգին։ Համայնքի անդամները ողջունեցին ամենայն հայոց կաթողիկոսին, խոսեցին Ֆինլանդիայի հայ համայնքի կարիքների մասին և Մայրաթոր Սուրբ Էջմիածնի օգնությունը խնդրեցին։ Նրանք աջակցություն են ակնկալում հատկապես հայկական կրթության կազմակերպման հարցում։ Ուզենայի խնդրել ինչպես մայր և ինչպես մի մակավար, եթե հնարավոր լիներ պատրաստել փոքրիկ նյութեր մայրաքաղաքի լեզվով մեր երեխաներին, աճող սերունդներին հոգևոր կրթություն տալու համար։ Ֆինլանդիայի հայերը ուրախությամբ նշեցին, որ վերջին տարիներին Վեհապար հայրապետի օրինությամբ այդ երկրում կարգավորվել է եկեղեցական կյանքը։ Անցյալ տարի հայ առաքելական եկեղեցին պաշտոնական գրանցում է ստացել, ունի մշտական հոգևոր սպասավորներ։ Պատվիրակությունն արձանագրեց ներկաների խնդրանքները։ Հայոց հայրապետը խոստացավ ամեն կերպ աջակից լինել, լսեց բոլոր առաջարկներն ու պատասխանեց հարցերին։ Հայոց կաթողիկոսի Ֆինլանդիա կատարած այցի մանրամասները մարտի 21-ի մեր թողարկմանը։ Օշականում Սուրբ Մեսրոպ Մաշտոցի Շիրմի առջև Մայրաթորի միաբան Զաքարիա Վարդապետ Բաղումյանը ստացավ ծայրագույն վարդապետի աստիճան։ Հայր Սուրբը օրեր առաջ պաշտպանեց թեզը. Ծայրագույն վարդապետությունը հայ առաքելական եկեղեցու ամենաբարձր գիտական կոչումն է։ Այն համապատասխանում է աստվածաբանության դոկտորի աստիճանին։ Սա կարևոր մի իրադարձություն է, որովհետև հաճախ չի լինում, և ծայրագույն վարդապետական աստիճանի պաշտպանություն և տվչությունը բավական տարիներ եղել է, որ նույնիսկ չենք ունեցել։ Փառք Աստուծո այս վերջին տարվա ընթացքին արդեն երկրորդ ծայրագույն վարդապետը ունենք։ Ծայրագույն վարդապետի աստիճան ստացող հոգևորականը պատրաստվում է քարուզել և ավետարանել առանց երկյուղի, մահվան դեմ լինել աներկյուղ, պատրաստ լինել նահատակության, մեկնել Սուրբ Գիրքը, պահպանել ուղափառ դավանանքն ու հայոց դավանանքը։ Ծայրագույն վարդապետներ են եղել Գրիգոր Տաթևացին, Հոբան Որոտնեցին, մեր նշանավոր ռաբունապետները, որոնք որ ոչ միայն աստոխոսքի քարոզիչներ են եղել, մատրվակներ, այլ նաև մեր ժողովրդին առաջնորդել են դեպի փրկություն։ Հետևաբար ծանր և պատասխանատու կոչում է սա, և այս պահին ուղղակի միայն խնդրում եմ, որ բոլորը աղոթեն ինձ համար, որպեսզի իսկապես կարգիս մեջ հաստատուն լինեմ, և այն շնորները, այն աստիճանները և իշխանությունը, որ տրվեց ինձ, փորձեմ ի կատար ածել, ոչ միայն քարոզելով, այլ նաև մեր ժողովրդին իսկապես դառնալով այն հոգևորականը, որը կարող է առաջնորդել դեպի փրկություն։ Ծեսը կատարեց Մայրաթորի արտաքին հարաբերությունների և արարողակարգի բաժնի տնորեն Տեր Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանը։ Նա ևս ծայրագույն վարդապետության աստիճան ունի։ Ավանդույթը, որի համաձայն ծայրագույն վարդապետության աստիճան կարող է շնորհել միայն ծայրագույն վարդապետ եպիսկոպոսը, սահմանել է Սուրբ Գրիգոր Տաթևացին։ Ի դեպ, Նաթան արքեպիսկոպոսն է ձեռնադրել հայր Սուրբին թե սարկավակ, թե աբեղա։ Ինքն այլևս
Աստուծո կողմից կոչված եւ պարտավորված է քարոզելու, մխիթարելու եւ ամենակարևորը իրականացնելու Քրիստոսի Սուրբ Եկեղեցվո եւ մեր Մայր Եկեղեցվո հիմնական առաքելությունը։ Հոգվո փրկությունը մեր բոլոր հավատացյալ զավակների սեփական օրինակով ու քաջությամբ։ Հայր Զաքարիայի ծայրագույն վարդապետության թեզը կոչվում է Սուրբ Եվա Գրպոնտացու երկերի Կիրակոս վարդապետ երզնկացու լուծմունքները։ Հայր Սուրբը հեղինակ է մի շարք աստվածաբանական, հայագիտական և հրապարակախոսական հոդվածների, աշխատությունների և գրքերի։ Սոցիալական աստվածաբանության կրթությունը ստացել է Դանիայում, եղել է Կալկաթայի հայոց մարդասիրական ջեմարանի վարչական տնօրեն և սպասավոր սարկավակ հնդկահայոց եկեղեցիներում։ Աշխատել է Մայրաթորի տեղեկատվական համակարգում և միջեկեղեցական հարաբերությունների բաժնում, հոգևոր սպասավորություն է կատարել զինված ուժերում։ Եպիսկոպոսած Ժողովի Գրասենյակի տնօրեն նշանակվել է 2015 թվականից։ Ծայրագույն վարդապետության աստիճանի շնորհումով նորոգվում է գավազանը Հայր Զաքարիայի ձեռքում, շնորհավորելով Հայր Սուրբին ասած սրբազանը, մաղթելով, որ գավազանը միշտ ճերմակ շուշպայի մեջ լինի, իսկ վարդապետը լինի մշակ առանց ամոթի և իրականացնի բոլոր խոստումները։ Անահիտ Դարփինյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։Քաղաք Հրազդան, կենտրոն թաղամաս 73 շենք։ Սա Հրազդանի երեխաների աջակցության հիմնադրամի ցերեկային կենտրոնի հասցեն է։ 11 տարի շարունակ այստեղ 3-ից 18 տարեկան հաշմանդամություն ունեցող երեխաների նկատմամբ ամենօրյա խնամք է տարվում։ Հրազդանում եւ շրջակա գյուղերում, նաեւ Սևանում ապրող շուրջ 150 հաշմանդամ երեխայի կրթական, առողջապահական եւ սոցիալական հարցերը հոգում է կենտրոնը։ Բժիշկները, ֆիզիոթերապևտները եւ սոցիալական աշխատակիցները անցկացնում են ինտելեկտուալ խաղեր, որոնք նպաստում են երեխաների խնդիրների հաղթահարմանը։ Թե ֆիզիոթերապիստի, թե հոգեբանի, թե լոգոպեդի և թե մյուս մասնագետների ու խմբակների առումով բավականին մեծ ձեռքբերումներ ունենք և դրանք ոչ միայն բարերով կարող ենք ասել, այլ նաև դա տեսանելի է։ Արթուրը ունի կենտրոնական նյարդային համակարգի բնածին խախտում, որի հետևանքով տարիների ընթացքում առաջացել են նաև այլ խնդիրներ, որդիս երբեմն անկառավարելի էր դառնում, այդ պատճառով էլ մանկապարտեզ չի հաճախել, պատմում է մայրը և խոստովանում, ցերեկային կենտրոնի ֆիզիոթերապիայի տևական դասերը դրական արդյունք են տվել։ Իդեպ Նարինեն էլ այստեղ կամավոր սկզբունքով շախմատ է դասավանդում։ Ինքնուրույն քայլող չէր, այդպես ասեմ, ու ես դպրոց առաջին երկու ամիսները հետ էի գնում, դպրոցում ճաշարան էին տանում, իջեցնում էին առաջին հարգերքի կաբինետ, ես տանում բերում էի։ Իսկ հիմա արդեն ինքնուրույն երեխաները ձեռք բռնած հետում է։ Արթուրը սիրով է գալիս կենտրոն, հաճույքով մասնակցում դասերին, ընկերներ է գտել, բայց տղայի նպատակն այլ է։ Կարծեմ ստե, որ ուժեղանում։ Իր լուր աշխարում է ապրում Սամվելը, աուտիզմը հայտնաբերվել է 4 տարեկանում, հանրակրթական դպրոց հաճախել է 2 տարի ուշացումով, Սամվելին անհատական մոտեցում են ցուցաբերել բոլոր ուսուցիչները։ 2 տարի հաճախեցինք ու սկսեց, ինքը այս կենտրոնում սկսեց խոսել։ Հաշմանդամություն ունեցողների սոցիալական խնդիրները հոգալու հարցում մարզերը զարգացած չեն, չկան անհրաժեշտ ծառայություններ և աջակցություն, և երեխաները և մեծահասակները հաճախ մեկուսանում են։ Ցերեկային կենտրոնն իր տեսակով միակն է Կոտայքի և Գեղարքունիքի տարածաշրջանում։ Այն ըստ էության լուծում է շատ կարևոր խնդիր, հնարավորություն է տալիս երեխաներին դառնալու հասարակության լիարժեք անդամ, ապրել հասակակիցների հետ։ Երկի, պարի, շախմատի, թատերական, արվեստի խմբակները բացահայտում են երեխաների կարողությունները։ Շահառուների 58% օրինակ արդեն դպրոց է հաճախում, մի մասն էլ հաղթահարել է բանավոր խոսքի դժվարությունները։ Պետական միջնաժամկետ նախագծերով նախատեսում է համայնքներում, բոլոր համայնքներում ունենալ ցերեկային կենտրոններ երեխաների, և մենք ստեղծել ենք ամեն ինչ պատրաստի սկուտեղի վրա է, և մնում է միայն ֆինանսավորել ինքը այդ մեխանիզմ աշխատացնելու, կենտրոնը աշխատացնելու։ Վերջին 3 տարիների ընթացքում կենտրոնը ֆինանսավորվել է ԱՄՆ դեսպանատան կողմից, սակայն 2017 թվականի հունվարի 1-ից
ստիպված է եղել դադարեցնել իր գործունեությունը։ Մինչև ապրիլ ամսվա համար ֆինանսական աջակցություն է ցուցաբերել Հայ Առաքելական Եկեղեցու ԱՄՆ Արևելյան թեմի Հայ Օգնության ֆոնդը։ Շատ բան Հայաստանի Հանրապետությունում արվում է քաղաքացական հասարակության կառույցների միջոցով, սա էլ այդ օրինակներից մեկն է Հրազդանում, որտեղ ծառայությունների ոչ լիակատար սպեկտրը գործում, եթե չասենք, որ ընդհանրապես չի գործում, բացի պետական սոցիալական ծառայությունից, ինքը ոնց որ ծաղիկ լիներ ու դժվարությունը, որ ունեին, ընդհանրապես ֆինանսների բացակայությունն էր։ Կենտրոնը փակման վտանգի առջև է։ Հոֆի ԱՅՈ բազմաֆինանսավորման հարթակը հրատապ ծրագիր է նախաձեռնել, որպեսզի կարողանա հանգանակել կենտրոնի հետագա գործունեության ապահովման համար անհրաժեշտ գումարը։ Դրամահավաքը կատարվում է weareayo.org կայքեջում, գրում է Հույս Հրազդանի համար խորագիրը։ Անհատ բարերարները նվիրել են անհրաժեշտ $28,000-ի 1/4-ը, շուրջ $7,000։ Գերակշռ մասը տրամադրել է ԱՄՆ Արևելյան թեմը։ Ցերեկային կենտրոնի անձնակազմը հույսով սպասում է բարի կամքի տեր մարդկանց։ Անուշ Առաքելյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Նոր Քմարաշի Սուրբ Աստվածածին եկեղեցում խոկման ժամ է։ Հավատացյալները հավաքվել են լսելու հոգևոր հոր քարոզը 40-օրյա պահեցողության շրջանում քրիստոնյայից ակնկալվող վարքի ու գործերի մասին։ Քրիստոնյան աղոթքներով մաքրում է իր հոգին, որքան հնարավոր է տիրոջ կամքով կարողանում ենք ազատվել մեր մեղքերից, որովհետև շատ-շատ են մեղքերը և գիտակից և անգիտակից։ Ժամանակակից կյանքն այնպիսին է, որ մարդը հաճախ է ընկնում մոլորությունների մեջ։ Խոսքն արժեզրկվել է, մարդիկ հաճախ են հետևում սինարժեքների, իրենց սիրելի երգիչներից կամ սպորտսմեններից կուրքեր են ստեղծում ու երկրպագում։ Այս և նմանատիպ այլ ախտածին երևույթներից ազատվելու համար հոգևոր աշխատանքը պետք է սկսել դեռ վաղ մանկության տարիներից։ Նախ մենք պետք է կարողանանք երեխաների մեջ փոքրուց սերմանել Աստծո սերը։ Երեխաներին մեծացնենք ավետարանի ինտերցանության ներքո, խոսենք Քրիստոսի մասին, Քրիստոսի կարոզած սիրո մասին։ Երբ որ մենք կարողանանք դա մտցնել մեր երեխայի փոքրիկների առօրյա կյանք, մենք կունենանք բավական հարուստ գիտելիքներով և հոգևոր առողջ սերունդ։ Քարոզին հաջորդեց խոկման արարողությունը։ Յուրաքանչյուրն առանձնաբար մտածում է իր վիճակի, Աստծո և Մերձավորի հետ իր հարաբերության մասին։ Պիտի մտածեմ աշխարհի կյանքի անցողիկ լինելու մասին, պիտի մտածեմ աշխարհին, երկրին, Հայաստան աշխարհի խաղաղության մասին, պիտի մտածեմ ընտանիքիս խաղաղության համար, հոգուս խաղաղություն պիտի խնդրեմ Աստծուց, պիտի հիշեմ գործած մեղքերս, պիտի Աստծուց թողություն հայցեմ։ Ես եկել եմ, խնդրում եմ իմ ազգի, իմ հանրապետության համար, նախ առաջի հերթին մեր զինվորների, սահմանների համար, ամենակարևորը խաղաղություն լինի, անսասան լինի մեր սահմանները, մեր եկեղեցին միշտ կանգուն քրիստոնյաներով, միշտ լեցուն լինի, աղոթում եմ և մեր ժողովրդի համար։ Սոնա Խաչատրյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Մարտի 19-ը մեծ պահքի հերթական կիրակին էր, որը Ղուկասի ավետարանում հիշատակվող առաքի խորհրդով կոչվել է անիրավ տնտեսի։ Առաքը պատմում է մի տնտեսի մասին, որը վատնում է իր տիրոջ ունեցվածք ու երբ մեծահարուստը նրանից հաշիվ է պահանջում, տնտեսը հասկանում է, որ կարող է անգործ մնալ և դիմում է խորամանկության։ Նա կանչում է տիրոջ պարտապաններին ու նրանց շնորհում իրենց ունեցած պարտքի մի մասը։ Նրա այս քայլը Տերը գովեստի է արժանացնում։ Անիրավ տնտեսի առաքը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում մեկնեց Տեր Տաթև Արքեպիսկոպոս Սարգսյանը։ Անիրավ տնտեսի առաքը համարվում է Սուրբ Գրքի դժվար ընկալելի հատվածներից մեկը։ Տպավորություն է ստեղծվում, որ տիրոջ կողմից գովասանքի արժանանում խաբեությամբ իր նպատակին հասնող ծառան։ Մինչդեռ այստեղ արտահայտված է մարդու ճիշտ վերաբերմունքը նյութի նկատմամբ։ Քանի դեռ մարդը նյութական բարիքը ծառայեցնում է իր անձին, մեղք է գործում։
Իսկ երբ դա անում է ուրիշների բարօրության համար, առաքինություն է դառնում։ Առաքում ցայտուն կերպով արտահայտվում է ողորմության գաղափարը։ Աստված մեզ տալիս է բոլորիս հնարավորություն, որպեսզի օգտագործենք բոլորս էլ մեր հնարավորությունները մեր այս ժամանակը, որ կյանքից հետո հավիտենական կյանքում գանձեր դիզելու համար։ Անիրավ տնտեսի առակը նաև հուշում է, որ յուրաքանչյուրն իր գործերի համար պատասխանատվության է կանչվելու, և դա լինելու է նույնքան անսպասելի, որքան անսպասելի էր անիրավ տնտեսի համար։ Մեր վարած կյանքը, դա մեր տնտեսությունն է, որ պետք է ներկայացնենք, և շատ լավ կլինի, որ յուրաքանչյուրս մեր հայրենիքի, մեր ընտանիքում և ամեն ինչում ճիշտ տնտեսվարություն ունենանք։ Այս առակը մտածել է տալիս փողի և բարեկամության մասին, ասում է Տաթև Սրբազանը, հիշեցնելով, որ փողը միշտ պետք է ծառայի բարեկամությանը։ Պահքի ապաշխարության շրջանում հիշատակվող տնտեսի առակը մեր ձավորի հանդեպ սիրո մասին է, իսկ դա ավետարանում առանցքային գաղափար է։ Անահիտ Դարփինյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։